Ինքնազբաղված անձանց հարկային արտոնությունների մասին օրենքով սահմանված գործունեության տեսակներ իրականացվող ինքնազբաղված անձինք ազատվում են այդ գործունեության տեսակների մասով Հայաստանի Հանրապետության պետական բյուջե վճարման ենթակա հարկերից, բացառությամբ Հայաստանի Հանրապետության տարածք այդ անձանց կողմից ապրանքների ներմուծման համար մաքսային կամ հարկային մարմիններին վճարման ենթակա ավելացված արժեքի հարկից և ակցիզային հարկից։ Ինքնազբաղված անձինք Հայաստանի Հանրապետության տարածք ապրանքների ներմուծման համար մաքսային կամ հարկային մարմինների վճարման ենթակա ավելացված արժեքի հարկը և ակցիզային հարկը, ինչպես նաև համանքային բյուջե վճարման ենթակա հողի հարկը և գույքի հարկը հաշվառում և վճարում են օրենքով սահմանված կարգով և ժամկետներով։ Օրենքով սահմանված հարկային արտոնությունները կիրառվում են այն ինքնազբաղված անձանց նկատմամբ, որոնց կողմից նախորդ օրացույցային տարվա ընթացքում գործունեության բոլոր տեսակների մասով մատակարված ապրանքների, մատուցված ծառայությունների և կատարված աշխատանքների իրացումից հասույթը չի գերազանցել 9 միլիոն դրամ։ Օրենքով սահմանված հարկային արտոնություններից օգտվելու համար ինքնազբաղված անձինք իրենց հաշվառման վայրի հարկային մարմին են ներկայացնում դիմում հարկերից ազատվելու, արտոնագիր ստանալու և հարկային արտոնություններից օգտվելու վերաբերյալ։ Տեղեկացնենք, որ դիմումի ձևը և դրա լրացման կարգը սահմանում է հարկային մարմինը։ Ինքնազբաղված անձինք դիմումը ներկայացնում են գործունեության իրականացման որևէ ժամանակատվածի համար, մինչև տվյալ գործունեության տեսակի իրականացնելը կամ այլ գործունեության տեսակը շարունակելը։ Հարկերից ազատման անտորագիր ստացած ինքնազբաղված անձինք գործունեության տեսակների մասով չեն հանդիսանում հարկային գործակալներ։ Այդ գործունեության տեսակի մասով հարկային հաշիվներ դուրս չեն գրում և կարող են դուրս գրել այլ հաշվարկային փաստաթղթեր օրենքով սահմանված կարգով։ Հարկերից ազատման արտոնագիր ստացած ինքնազբաղված անձանց կողմից կազմակերպություններին, հարկերից ազատման արտոնագիր չստացած անհատ ձեռնարկատերերին և նոտարներին ծառայություններ մատուցելու դեպքում կազմակերպությունները հարկերից ազատման արտոնագիր չստացած անհատ ձեռնարկատերերը և նոտարները որպես հարկային գործակալ եկամտի վճարման աղբյուրի մոտ եկամտային հարկը պահում են ընդհանուր կարգով։ Հարկերից ազատման արտոնագիր ստացած ինքնազբաղված անձինք գործունեության տեսակների մասով հարկային մարմիններ օրենքով սահմանված հաշվետվություններ չեն ներկայացնում։